Ամիրան փողոցում այսուհետ հնարավոր կլինի հեծանիվ ներկայանել։ Բնապահպանական ուղղություն ունեցող Green Bean սրճարանի ղեկավարության կարծիքով սա կարևոր քայլ էր հատկապես իրենց հաճախորդների համար, որոնք հաճախ հեծանիվներով են սրճարան գալիս։ Կայանատեղին կառուցելը սակայն հեշտ չի եղել։ Ամենաբարդը այս ճանապարհին Երևանի քաղաքապետարանից համապատասխան թույլտվություն ստանալն էր։ Այդ ամբողջ պատմությունը տևեց մոտ 7 ամիս, որովհետև երկար նամակագրության ընթացքում մենք չենք կարողանում ընդհանուր հայտարարի գալ, թե ինչու ենք մենք ուզում այդ հեծանվային կայանատեղը։ Երկու անգամ մեզ քաղաքապետարանը մերժեց, հիմնավորելով, որ սիզամարգերի տարածքը չեն համարում նպատակահարմար օգտագործելու ցանկացած շինարարության համար։ Սակայն մենք վերջին նամակում ասացինք, խնդրում եմ այցելեք, որպեսզի դուք էլ տեսնեք, որ սիզամարգ այնտեղ չկա, բետոնալցված տարածք է, եկեք ինչ-որ մի ձևով կանաչեցնենք այդ տարածքը և առաջարկեցինք հեծանվային կայանատեղը։ Կայանատեղին նախագծվել ու կառուցվել է Հեծանիվ Պլյուս հասարակական կազմակերպության հետ համատեղ։ Այստեղ մինչ այս բետոն էր։ Հեծանվոր Սամվել Հովանեսյանը կարծում է, որ նման կայանատեղերը կարող են ավելացնել հեծանվորդների թիվը քաղաքում։ Առաջնահերթ Հեծանիվի կայանատեղիներ են պետք, քանի որ փողոցները կան, քիչ թե շատ, եթե նույնիսկ հարմարեցված չեն, բայց այնուամենայնիվ կան եւ հնարավոր է հեծանիվով ինչ որ տեղ գնալ։ Բայց կայանելու խնդիր կա, ոչ մի տեղ կայանատեղիներ չկան։ Առաջնահերթ պետք է կայանատեղիներ լինեն, որպեսզի հեծանվորդների թիվը էլ ավելի շատանա, այնուհետև այդքան հոծ բազմության դեպքում ուղղակի մեր պատկան մարմինները չեն կարող հեծանվային արահետներ, ճանապարհներ չստեղծել։ Green Bean-ի հիմնադիր Իրին Աղափլանյանի խոսքով հեծանիվների կայանատեղին սրճարանի հերթական քայլն է կանաչ ռեստորանների միջազգային ասոցիացիայի անդամ դառնալու ճանապարհին։ Անդամակցությունը այս ասոցիացիային մի շարք նախապայմաններ է ենթադրում, որոնց մի մասը Green Bean-ում արդեն հաջողվել է կյանքի կոչել։ Օրինակ մեր կահույքը, եթե նկատեցիք, մեր մոտ 5 սովետական աթոռներ են, որոնք մենք վերամշակել ենք։ Մեր լուսավորությունը էլի վերամշակված նյութ է, բանկաներ են, որոնք մենք մի քիչ գեղարվեստական ձև ենք տվել իրենց։ Մեր մոտ ամբողջ կահավորումը մեր սրճային բարի պատրաստված է վերամշակված փայտից։ Կայուն և կանաչ լինելը նաև նշանակում է տեղական ռեսուրսները օգտագործելը։ Մեր սեղանները պատրաստված են տեղական վարպետների ձեռքերով։ Բիզնեսի տեսանկյունից կանաչ սկզբունքներին հետևելը հավելյալ ծախսեր է ենթադրում։ Արդյունքում բարձրանում է ծառայությունների կամ արտադրության արժեքը։ Թեժմրցակցության պայմաններում սա կարող է սնանկացման պատճառ դառնալ, սակայն Green Bean-ին դեռ հաջողվում է հաղթահարել բարդությունները։ Կանաչ բիզնեսը կարող է լինել բավականին շահունակ։ Դրա համար պետք է անընդհատ փնտրել քո մտածելակերպին համընկնող գործընկերներին։ Այս տարի Green Bean սրճարանը նշեց իր առաջին հոբելյանը։ Իրին Աղափլանյանը խոստացավ մոտ ապագայում ավելացնել սրճարանում օգտագործվող բնապահպանական լուծումները և արժանանալ կանաչ ռեստորանների ասոցիացիայի կանաչ աստղին։